Անվտանգություն թե սպառնալիք, ինչի մասին է սահմանազատման հանձնաժողովների արձանագրությունը, ինչ են ուրվագծում 1976 թվականի քարտեզները, ինչ լուծում գտնել խաղաղության համար։ Բարև ձեզ, եթերում հեռանկար բանավեճն է ամենաակտուալ հարցերի համապարփակ քննարկմամբ։ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանագծին Տավուշի եւ Ղազախի հատվածում գրեթե ավարտին է հասել սահմանազատման գործընթացը։ Կառավարությունը ասել էր, որ 4 գյուղերի հատվածում երկու երկրները առաջին անգամ պետական սահման կունենան։ Դա քայլ է դեպի անվտանգություն, թե նոր սպառնալիքներ է ենթադրում։ Այս թեման առավել մանրամասնելու համար մեր տաղավարում են լուսավոր Հայաստան Կուսակցության փոխնախագահ Դավիթ Խաշակյանը եւ անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանը։ Շնորհակալություն, պարոն Նայք, մեր հրավերը ընդունելու համար։ Բայց ինչ Նարկմանը անցնել է, ես առաջարկում եմ նախ նայել մի սյուժե և տեսնել, թե ինչից սկսվեց ամեն ինչ։ Բաղանիս այրում Աշաղահասկի պարա, Խերիմլի և Ղզլհաջիլի։ Ադրբեջան նահայիս 4 գյուղերը պահանջեց, որոնք Տավուշի մարզի ու Ղազախի շրջանի սահմանագծին են, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վերահսկողության ներքո։ Ադրբեջանի այս հայտարարությունից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր ասուլիսում հայտարարեց, որ Ադրբեջանի պահանջած այդ 4 գյուղերը դե յուրե Հայաստանի տարածքում չեն։ Հայաստանի Հանրապետության տարածքում երբեք այդպիսի անուններով գյուղեր չեն եղել։ Երբեք 90-ականներից հայկական կողմի վերահսկողության տակ գտնվող այդ գյուղերը ունեն անվտանգային նշանակություն։ Ինչ կարող էր լինել ադրբեջանական կողմի վերահսկողության տակ անցնելուց հետո։ Քարտեզագետ Ռուբեն Գալչյանն այսպիսի մտահոգություն հայտնեց։ Ադրբեջանի ցանկությունը, հիմնական ցանկությունը այն է, որ հայկական պաշտպանական դիրքերը նեյտրալացնի, չեզոքացնի։ Այդ տարածքով են անցնում Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը, Հայաստան մտնող Գազամուղը։ Գազամուղը վտանգված չի Վրաստանի ճանապարհը, կարող եմ վստահեցնել, որ համանազատումից հետո շատ անգամ ավելի անվտանգ է լինելու այդ ճանապարհը, այդ տարածաշրջանում ապրող մեր հայրենակիցները շատ ավելի անվտանգ վիճակում միջավայրում են ապրելու, քան հիմա։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Երևանը պատրաստ է գնալ հատվածական դելիմիտացիայի։ Մի քանի անգամ էլ Տավուշում հանդիպեց տեղացիների հետ և պնդեց, որ պետք է գնալ լուծումների։ 100%-ով չեմ երաշխավորում, բայց ես գիտեմ, որ քայլ անելով կգնանք, կհասնենք 90+%-ի։ Բայց եթե մենք այդ քայլերը չանենք, ես երաշխավորում եմ, որ պայթյուն առնելու մեր տարածաշրջանում նոր։ Այդ հանդիպումից 2 օր անց, ապրիլի 19-ին, Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովները նիստ գումարեցին և սահմանազատումը սկսելու որոշում կայացրին։ Կողմերը նախնական համաձայնեցրել են սահմանագծի առանձին հատվածները՝ անմիջականորեն Բաղանիս Հայաստանի Հանրապետություն, Բաղանիս այրում Ադրբեջանի Հանրապետություն, Ոսկեպար Հայաստանի Հանրապետություն, Աշաղա Ասկիպարա Ադրբեջանի Հանրապետություն, Կիրանց Հայաստանի Հանրապետություն, Խեյրումլի Ադրբեջանի Հանրապետություն և Բերքաբեր Հայաստանի Հանրապետություն, Ղզլհաջիլի Ադրբեջանի Հանրապետություն բնակավայրերի միջև խորհրդային միության փլուզման պահի դրությամբ գոյություն ունեցող իրավաբանորեն հիմնավորված միջհանրապետական սահմանին համապատասխանեցնելու նպատակով։ Այդ որոշումը բողոքի ալիք բարձրացրեց Տավուշում։ Ժամանակավորապես փակվեց Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը, բայց դրանից մի քանի օր հետո, ապրիլի 23-ին, Տավուշում սկսեցին տեղադրել սահմանային առաջին սյուները։ Սահմանային սյուները տեղադրվում են իրավական հենքի վրա, և այդ սահմանային սյուները դառնում են անվտանգային երաշխիք Ոսկեպարի, Գիրանցի, Բերքաբերի, Բաղանիսի և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության համար։ Բայց դեմ արտահայտվողները սահմանազատման գործընթացը նաև ապօրինի որակեցին։ Պարզապես տունը կիսվում է երկու մասի, օրինակ Ոսկեպարում այդպիսի տուն կա։ Եթե մենք ունենք իրավիճակներ, որ մարդիկ զերկվում են հողերից, արոտավայրերից, մարդիկ անվտանգ տեղաշարժի հնարավորություն չունեն, ճանապարհներն արգելափակվում, մեկուսանում են իրարից, իսկ Տավուշի դեպքում առավելևս հայ-վրացական սահմանային հաղորդակցությունը վտանգում, այս դեպքում չի կարող խոս գնալ օրինական սահմանազատման մասին։ Բողոքի ակցիաները Կիրանցից Երևան տեղափոխվեցին, բայց կոորդինատների ճշգրտման աշխատանքները շարունակվեցին։ Ըստ պայմանավորվածության էլ մայիսի 15-ին ստորագրվեց սահմանազատված հատվածների արձանագրություն նկարագրությունը։
Հաշվի առնելով տեղանքում գեոդեզիական չափումների արդյունքում հստակեցված կոորդինատները, ԽՍՀՄ զինված ուժերի գլխավոր շտաբի 1976 թվականի տեղագրական քարտեզի համաձայն, որը հերթապահության ընթացակարգ է անցել 1979 թվականին, համաձայնեցրել են անմիջականորեն Բաղանիս, Բաղանիս Այրում, Ոսկեպար, Աշղա Ասկիպարա, Գիրանց Խեյրումլի և Բերքաբեր Կզլ Հաջիլի բնակավայրերի միջև սահմանագծի առանձին հատվածների համատեղ կազմված արձանագրություն նկարագրությունը. Սա 1976 թվականի գլխավոր շտաբի կողմից օգտագործվող և խորհրդային միության լիազոր մարմնի կողմից վերստուգված հաստատված քարտեզներն են, հիմնված 1969 թվականի սահմանազատման արդյունքների վրա։ Ինչ ստացվեց արդյունքում։ Սահմանազատման աշխատանքները շարունակվեցին նաև Կիրանց գյուղի 3 խնդրահարույց հատվածներում։ Կոորդինատները տեղորոշվեցին համակարգչային եղանակով։ Մոտ 25 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողեր, որոնք վերջին 33 տարում անհասանելի են եղել Կիրանցի համար, կվերադարձվեն գյուղին։ Ադրբեջանի վերահսկողության տակ կանցնեն հայերի սեփականություն հանդիսացող 4 շինություն և Կիրանցի կամուրջը։ 2-3 ամսում կկառուցվի Կիրանց աջարդուտ այլընտրանքային ճանապարհը, որի աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Ոսկեպար Բաղանիս ԽՍՀՄ ժամանակների ճանապարհը 7-րդ դարի եկեղեցին կմնան հայկական տարածքում։ Սահմանազատված հատվածներում սկսում են տեղակայվել ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը։ Այժմ այն է, որ հենասյուները կան և նաև ստորագրված է արձանագրությունը։ Եվ առաջին ուղիղ հարցը, արդյոք ընդունելի է սահմանազատման այս տարբերակը։ Փաստն այն է, որ իրականացվում է միակողմանի զիջում, քանի որ Ադրբեջանը ընտրել է հենց այն տեղանքը այն նշագծումներով, որտեղ բացառապես հայկական զորքերը պետք է հետ քաշվեն, և ինչ ձևակերպում էլ որ տվի, վստահ կարող ենք ասել, որ ադրբեջանական զորքերը իրենց դիրքերից որևէ կերպ հետ չեն քաշվելու։ Ընդ որում խոսքը գնում է ոչ միայն այն հատվածների մասին, ինչպես օրինակ Սյունիքում կամ Ջերմուկի հատվածում, որտեղ Ադրբեջանը ներխուժում էր իրականացրել, այլև հենց Տաուշի հատվածում, եթե խոսում ենք Բերքաբերի արոտավայրերի մասին, նրանք շարունակելու են օկուպացված մնալ Ադրբեջանի կողմից, և Հայաստանը ըստ էության համաձայնել է միակողմանի կերպով վերադարձնել այդ 4 գյուղերը, ինչը պահանջել էր Ադրբեջանը։ Դրա հետ համաձայն եք։ Տվյալ փուլում, եթե վերցնենք առանձին վերցրած մեկ գործընթաց և եթե դիտարկենք միայն ֆիզիկական չափումը, ապա իսկապես կարող է տպավորություն ստեղծվել, թե Հայաստանը միակողմանի գործողությունները իրականացրել, բայց գործընթացը իրականում բազմաչափ է։ Իրականում Հայաստանը դրա դիմաց ստացել է սահմանազատված հատված որևէ որոշակի տրամաբանության սահմաններում։ Այդ տրամաբանությունը հալմահատայ հարճակագիրն է, և այդ տրամաբանության ֆիքսումը նշանակում է մեկ բան, որ ամբողջ աշխարհի աչքի առցև Հայաստանը և Ադրբեջանը ընդունեցին ինչ-որ իրավական նորմ, որը իրականություն է մեկ հատվածում։ Սա նշանակում է, որ եթե մենք դուրս գանք մեկ փուլում, մեկ ժամանակահատվածում ֆիզիկական չափումից, ապա ընդհանուր առմամբ Հայաստանը ինչ-որ գործընթացի մեկնարկ է սկսել, որի մասին դատել կարելի կլինի միայն այդ գործընթացի համար։ Ես կհամաձայնեի, եթե Ալմատիի հռչակագրի ընդունումը Ադրբեջանի կողմից լիներ աներկբա, և վերջին արձանագրության մեջ, եթե չեմ սխալվում, 8-րդ նիստի արձանագրության մեջ նշված չլիներ, որ սա ընթացիկ կարգավորում է, բայց եթե խաղաղության պայմանագրով որևէ այլ բան համարագրվի, բարձրագույն իրավաբանական ուժ կունենա այն, այսինքն Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվում են մի բան, որը հետագայում կրկին ուժի սպառնալիքով կարող է փոխվել, և ըստ էության դառնում է պայմանականություն։ Եվ միևնույնն է, ես շարունակում եմ պնդել, որ կոնկրետ այն հատվածում, որտեղ միայն մենք ենք դիրքերը հետ քաշվել, դա այլ բան քան միակողմանի զիջում հնարավոր չէ։ Դուք ելնում եք այն կանխավարկածից, որ ուժի սպառնալիք է կիրառվելու Հայաստանի նկատմամբ, իսկ ինչու եք մտածում, որ այդ ուժի սպառնալիքը չի կարող հակադարձ ձևով կիրառվել, օրինակ Հայաստանը կարող է ուժի սպառնալիքով խաղաղության համաձայնագրում այլ արձանագրումներ ունենալ, որոնք Ալմաթայի հրճակագիրը կխախտեն հոգուտ մեզ այդ նույն տրամաբանության մեջ, այսինքն ինչքան, չէ, պարոն Խաչակյան, ինչքան առաջին են ընդունել, այնքան եւ դա ակնհայտ է, չէ՞, որ Ադրբեջանի պահանջն է, ձեր կարծիքով կարող է ինչ-որ պահի մեր շահերից բխել։ Իսկ կարող է ինչ-որ պահի հակառակ կողմի շահերից բխել։ Կարող է այնպես էլ լինել, այնպես էլ լինել։ Այդ կանխավարկածը ընդունել որպես հիմք նշանակում է գնալ այն ճանապարհը, որ Հայաստանը չի կարողանալու վաղը պաշտպանել շահերը։ Ձեր մտքով կարևոր բան արձանագրեցիք,
հարձանագրեցիք այն, որ Ալմատիի հրճակագրի ընդունումը, որը դուք ներկայացնում եք որպես ձեռքբերում, իրականում կարող է փոխվել հետագայում որևէ կողմի։ Դա ես չեմ արձանագրել, դա դուք նշեցիք, հարձանության մեջ կա գրված։ Այո, ես ընդունում եմ, որ հնարավոր է ինչ-որ բան փոխել, բայց այն, որ Հայաստանը այս պահին ունենալով ուժային հավասարակշռության խախտումի վնաս իրեն կարողացել է ինչ-որ մի հատվածում ամրագրել կոնկրետ դրամաբանություն, սա նշանակում է, որ հետագայում համաշխարհային միջազգային արենայում լեգիտիմության տեսակետից Հայաստանը ունենում է որոշակի հիմքեր։ Հիմա պարոն Լևոնյան, սա անվտանգություն է, թե սպառնալիք։ Եթե մենք խոսում ենք միջազգային հանրության պահանջների, չգիտեմ ինչի մասին, այդ պահանջների շրջանակներում Ջերմուկի հեկտարներով տարածքներ օկուպացվեցին եւ մի քանի ամիս տևեց, որ միջազգային հանրությունը պարզապես խոսեց, հայտարարություններ տարածեց։ Հիմա սա սպառնալիք է ինչով, որ մենք հնարավորություն ունենք սահմանազատումը սկսելիս ասել իրականացնում ենք դա համաչափորեն, այսինքն եթե դուք նույն տեղանքում Տաուշի մարզի այդ շրջակայքում ունեք օկուպացված տարածքներ, որոնք իրենք պարզել չի ընդունում են, որ օկուպացրել են, թե ոչ։ Վերադարձրեք մեզ մեր օկուպացրածը, մենք համանագծման արդյունքում վերադարձնենք ձերը։ Դա կլիներ համաչափ սկզբունքորեն մոտեցում, բայց երբ Ադրբեջանը ասում է աներկբատուր իմ 4 գյուղերը, այն էլ ուժի սպառնալիքի ներքո, այդտեղ ի՞նչ ենք մենք ձեռբերում։ Դուք ինչի՞ց եք ելնում, որ մենք դրա հնարավորությունը ունենք։ Դուք նշում եք, մենք հնարավորություն ունենք համաչափորեն պայմանավորվածություն գալ։ Ինչ կարծում եք, որ Հայաստանի իշխանությունը դրա հնարավորությունը ուներ, բայց չգնաց արքայինի եւ միակողմանի գործոց իրականացնում։ Հանրության աջակցություն եւ այլն, դժվար է ասել, որ գիտեք ինչ, հավասար պետք է ընթանա այս բանը համանազատումը։ Ես չեմ կարծում, որ Հայաստանի իշխանությունը չի ասել, ես կարծում եմ, որ ասել է, բայց Ադրբեջանը չի ընդունել։ Եվ միջազգային հանրությունը այնպես, ինչպես օրինակ Ադրբեջանը չեր ընդունում Ալմաթի դրամաբանությունը, նույն Տավուշում չեր ընդունում եւ Ալիևի եւ այլ պաշտոնյաների մոտեցումներ, թե եկեք գնանք եւ իմպրովիզացիոն կերպով իրար հետ բանակցենք, որոշենք, թե սահմանը որտեղով է անցնում, բայց Ադրբեջանը ստիպված եղավ, ես համոզված եմ, որ ստիպված եղավ ընդունել Ալմաթի հարճակագիրը, որովհետեւ մինչ այդ նույն Ադրբեջանը խոսում էր այն մասին, որ դա անդունելի չէ։ Մի բան, որ ինքը պահանջել եւ ստացել է, դուք ո՞նց եք ներկայացնում, որ ստիպված եղավ դրան գնալ։ Ճիշտ է, գրեց ընդունեց, որ Ալմաթիով, բայց հաջորդ նախադասությամբ գրեց, որ եթե խաղաղության պայմանագրում այլ բան արձանագրենք, իսկ դուք ասում եք, որ հնարավոր է դուժի սպառնալիքը լինի եւ բոլորովին այլ բան, այսպես ապրիորի ինչ-որ բան արձանագրվի, այդ ստացվում է, որ ինչ-որ պահանջել է, գետնի վրա ստացել է, թղթի վրա էլ ինչ-որ չի համապատասխանում։ Բայց չէ, որ Ադրբեջանը պահանջում էր այլ տրամաբանության ներքո, բայց ստիպված եղավ։ Ես նշեցի այն տրամաբանության, որ եւ Ալիևը անձամբ, եւ նաեւ արտաքին գործերի նախարարության կողմից տարբեր հայտարարություններում արձանագրված է, որ Ադրբեջանը ցանկանում է Հայաստանի հետ սահմանազատումը իրականացնել իմպրովիզացիոն կերպով։ Այդպես էլ արել է, էլի փաստաթղթ։ Իրականում այդպես չի արել։ Գետնի վրա, գետնի վրա իմպրովիզացիա չկա, գետնի վրա վերարտադրվել է Ալմաթի հրճակագրի հիման վրա Հայաստանի ադրբեջանի ադմինիստրատիվ սահմանները։ Բայց հիմա հնչեցվեց, չէ՞, ռեպորտաժում, որ բեկաների հավաքում, որովհետև պարոն Խաչակյան, որովհետև սահմանազատումը իրականացվել է կոնկրետ հատվածում, որը եղել է Ադրբեջանի պահանջը, եղել է Ադրբեջանի պահանջը Ալմաթի դեկլարացիան ճանաչելու դիմաց։ Այո, այսինքն Ադրբեջանի պահանջն է կիլոմետր, որտեղ որ մենք ենք առաջ, այդտեղ հետ գնալ, այն մյուս կիլոմետրում, որտեղ էլի մենք ենք առաջ, այդտեղ էլ հետ գնալ, բայց որտեղ որ ինքն է առաջ, այդտեղ հետ գնալու մասին խոսք չկա։ Ստացվում է ամբողջությամբ իր պատկերացումները կյանքի։ Մենք այդ հարցերին դեռ կանդրադառնանք, ես հիմա առաջարկում եմ լսել բնակիչներին, որոնք առաջին իսկ օրերից մտահոգություն էին արտահայտում եւ մեր գործընկեր Տավուշ Մեդիան դա արձանագրել է։ Մի փոքր լսենք եւ մեկնաբանենք։ Մեր գողացիկ պահանջում են, մեր եղածողը մնա մեզ։ Ջհաննամ նրանց գյուղը կյան, մեզ մեջ չկան, մեր գյուղի տարածքները չկան, տղա ջան, մեր ուզիլն էտա։ Մեր հողերը թողիր ա տեղում։ Այդ գյուղի միջով մենք քնացել ենք մեր հողերը մշակել։ Հիմի եթե այդ թուրքը գա, իրան գյուղը իրան տեղը կյան նստի, մենք այդտեղ ելանելիք չունենք։ Այսօր եկել ենք այդ հարցի առաջ ենք գնա, դրա համար մենք կոչ ենք անում մեր կառավարությանը, որ գոնե փողզիճումներով մեր հողը պաշտպանեն, մեր գյուղը պաշտպանեն։ Բա այսքան ամեղ արյուն թափեն, վերջը այս գյուղն այդքան կռվի, այդ թուրքերքան ասեղ ապրեն, այստեղի այս գյուղի ապրող ժողովրդի վիճակը ինչ կլի։ Մենք միչև վերջը խազը պայքար դենք տանել, թուրքին չեք թողելու մտնի մեր գյուղը։ Պարոն Ղևոնդյան, ձեզնից սկսենք, այս մտահոգություններից որոնք են հասցեագրված։
Ես կարծում եմ, այդ մտահոգությունները մեծ մասով հասցեագրված են եւ այն գործընթացը, որը տեղի ունենում եւ այն սյուները, որոնք արդեն դրվել են եւ այն, որ դրանք դրվել են այն տրամաբանության ներքո, որ այդտեղից այն կողմ Ադրբեջանը, այս կողմ Հայաստանը եւ դա ընդունել են ոչ միայն Երևանում, այլեւ Բաքվում, որոշակի անվտանգային մակարդակի ապահովում։ Իհարկե 100%-ով անվտանգային մակարդակ չի ապահովում, նման բան աշխարհում այս պահին չկա, բայց ավելի բարձր անվտանգային մակարդակ, քան մինչ այդ էր ապահովում։ Համաձայնեք։ Այսինքն մենք ենթադրում ենք, որ այն սյունը, որը պետք է ամրացվի եւ ըստ էության դպրոցից մի քանի մետր հեռավորության վրա գտնվող զինված ադրբեջանցի թեկուս եւ ինչպես ասում են սահմանապահը եւ ոչ թե զինվորը ավելի ապահով է, քան այն իրավիճակը, երբ դու կարողանում ես քո սահմանը պաշտպանել ավելի ամուր դիրքերից եւ այն ինչ որ դու խարխլում ես ադրբեջանի պահանջով առանց դիմացը որևէ բան ստանալու եւ բնականաբար այստեղ ավելի այլ արգումենտներ էլ կան որովհետեւ նույն իրանցի բնակիչները ովքեր ժամանակին նաեւ ապրել են այդտեղ եւ գիտեն ինչպես է անցել սահմանը հիմա ասում են դա երբեք կամուրջից այս կողմ չի անցել կոորդինատներով եկել են եւ ասում են կամուրջից էլ այս կողմ է անցնում եւ ըստ էության գյուղի մեջտեղով է կիսվում սահմանը եւ դրա պատասխանն էլ վարչապետի կամ իշխանության կամ մեր փորձագիտական հանրույթի ինչ է որ սա ավելի ապահով է քանի որ դա դելիմիտացված է ադրբեջանի կողմից թե այստեղ ապահովության բաղադրիչը ինչումն է կայանում եթե գյուղը ըստ էության այդ համայնքը դառնում է ոչ կենսունակ ինձ համար բոլորովին նախ եկեք փաստերը չաղավաղենք գյուղի կենտրոնով չի անցնում սահմանը սահմանը անցնում է գյուղի ծայրով եւ մենք քիչ-քիչ առաջ տեսանք 4 շինություն է դուրս գալիս այն սահմանից որը գծվում է բայց այստեղ խնդիրը դա չէ այստեղ խնդիրն այն է որ դուք նորից ապրիորի հայտարություն եք անում որը ես չգիտեմ որտեղից եք վերցրել օրինակ ով ասաց որ մենք կարողանում ենք ռազմական ուժի միջոցով այդ գյուղի անվտանգությունը ապահովել դուք մենք սա ավելի ապահով է քան այն որ մենք այդտեղ ունենք ռազմական ուժ ով ասաց որ եթե ադրբեջանցիները փորձեին այդ ուղղությամբ ճեղքում իրականացնել այդ ճեղքումը չէին կարողանա իրականացնել ես կարծում եմ որ կարելի է պարզապես նայել եւ հասկանալ ադրբեջանի ղեկավարի հայտարարությունների դրամաբանությունը եւ պարզապես մտածել թե ինչու ադրբեջանը հենց այդ հատվածում պահանջեց նահանջ կամ դելիմիտացիա կատարել դրա պատասխանը շատ հեշտ է պարոն Խաչատրյան որևէ հեշտություն է հեշտ դրա պատասխանն այն է որ այդ հատվածում ադրբեջանը ուներ որոշակի ստանալու բան եւ Հայաստանի ներքաղաքական դաշտում կարող էր դիներ խնդիրներ եւ դա հնարավորություն կարող էր տալ Ալիևին հետ կանգնել Ալմահաթի հրճակագրից։ Իրոպե, բոլորովին այլ բան եմ ասում, պահանջը կոնկրետ այդտեղ դելիմիտացիա անելու զուտ նրանում էր, քանի որ դա Հայաստանի ամենաամուր դիրքերից մեկն էր, որտեղ ներխուժում առ այսօր չեր եղել եւ աստված չանի լիներ հարցը դրանում չի։ Մենք էլի պետք է գնայինք այդ հարցը փող զիջումներով լուծելու, բայց մենք մեր ամրացված դիրքերից հետ գնացինք տեղը չստանալով 1 սանտիմետր անգամ ադրբեջանցի զինվորի հետ նաճ մեր օվերից հասկանում եք որը որ միջազգայինորեն կրկին ճանաչված է եւ դուք ասում եք նորմալ է որ մեզ մերը չեն վերադարձրել ես չեմ ասում նորմալ է դուք ինձ մի վերագրել այն ինչ ես չեմ ասում ես խոսում եմ նրա մասին որ ադրբեջանը պահանջել է սկսել գործընթաց այդ հատվածից 1 նպատակադրմամբ որպիսի Հայաստանը հրաժարվի այդ գործընթացը սկսելուց եւ Ադրբեջանը կարողանա հրաժարվել Ալմաթի հետ։ Հիմա դարձանք վերադառնալով անվտանգությանը, պարոն Խաժրակյան, որքանով է մարդկանց զգացողությունը, անվտանգային զգացողությունը այստեղ ավելացել։ Ես կարծում եմ, այստեղ խնդիրը նրա մեջ չէ, թե կոնկրետ հատվածում մարդկանց անվտանգային զգացողությունը որքան է ավելացել։ Այո, գիրանցում մենք այդ անվտանգային զգացողությունը հետ կապված խնդիր ունենք, ես այստեղ համաձայն եմ պարոն Խաժրակյանի հետ, բայց այստեղ խնդիրը նրա մեջ է, որ սկսվել է գործընթաց, եւ այդ գործընթացը պետք է հասնի դրամաբանական ավարտին։ Եթե Հայաստանի իշխանությունները չկարողանան գործընթացը հասցնել դրամաբանական ավարտի, այդ դեպքում պարոն Խաժրակյանի ասացների որոշ մասը իրականությանը կհամապատասխանի, բայց այդ կանխադրույթը ընդունել որպես իրականություն եւ այսօր խոսել այն մասին, թե հնարավոր չի այս գործընթացի արդյունքում ինչ-որ բան ստանալ, ես դա ճիշտ չեմ ասում։ Նույն հայտարարության մեջ, երբ Ալիևը կարծում եմ առաջին անգամ խոսեց 4 գյուղերի անհապաղ վերադարձի մասին, նույն հայտարարության մեջ ասաց, որ դրանից հետո մենք պահանջելու ենք անկլավները։ Հիմա հայտնի է, որ քննարկման առարկա է դարձել, եթե էլի Տավուշից ենք խոսում, երկու անկլավային հատվածներ, հա։ Այդ տրամաբանությամբ եթե նայենք, ստացվում է, որ մենք այնտեղից էլ պետք է զիջում կատարենք, որտեղ Ադրբեջանը մեզնից ուզում է մի ցավոտ բան, որ կռիվ հրահրի կամ չգիտեմ ինչ անի, եւ մենք մի մեծ դիվանագիտություն ենք իրարում իր ուզածը ամբողջ ծավալով վերադարձնել
հասնելով եւ ստեղծված իրավիճակը, որտեղ էլ Ադրբեջանը մեզնից բան չի պահանջում, ոչ պատերազմով, ոչ պատերազմով, որտեղ արդեն ստացել է, դա մի հաղթական իրավիճակ է։ Այդ նույն տրամաբանությամբ հետո նաեւ հաջորդ անկլավը լինելու է Տիգրանաշենի հատվածում, եւ մենք ասելու ենք, տեսեք ինչ հմուտ դիվանագիտություն կիրառեցինք եւ պատերազմը կանխեցինք տարածքները վերադարձնելով։ Ես համաձայն չեմ ձեր տրամաբանական վերլուծության հետ։ Ադրբեջանը պահանջում է, մենք ոչ թե զիջում ենք, այլ փորձում ենք Ադրբեջանի պահանջների մեջ փոխզիջումային տարբերակներ գտնել։ Ես արդեն նշեցի, որ Ադրբեջանի կողմից Ալմաաթի հիշատակումը այդ փաստաթղթում արդեն զիջում էր, որովհետև մինչ այդ Ադրբեջանը չէր համաձայնում Ալմաաթի հիշատակել հայտարարության մի քանի բառ, որը մենք բավարարվել ենք եւ ասում ենք, տեսեք ինչ ենք ստացել։ Դիմացը ստացել է հեկտարներով տարածքներ այն հատվածների, որոնք մենք ամենաամուր ամրաշինական աշխատանքներն ենք ունեցել։ Իսկ ինչու է կարծում, որ այդ ամենաամուր ամրաշինական աշխատանքները բավարար է, որպեսզի մենք ռազմական ուժին դիմակայենք եւ դա չտայինք ոչ մի բանի դիմաց։ Ես եմ ասում, ես չեմ ասում պետք է գնալ կոնֆլիկտի, ես ասում եմ պետք է այդ համանազատման, համանագծման արդյունքում փոխադարձության սկզբունք իրականացնել։ Դուք եք չէ՞ միջազգային փոխադարձության ներբերում։ Փոխադարձության սկզբունքը կարելի է իրացնել այն դեպքում, երբ հակառակորդը համաձայն է այն վերջնական նպատակին, որին դու զգտում ես, օրինակ, խաղաղության նպատակին։ Ադրբեջանը համաձայն չէ խաղաղության նպատակին, բայց Ադրբեջանը հնարավորություն ունի այս պահին գնալ այդ խաղաղության խաթարելու ճանապարհով։ Ադրբեջանը փորձում է Հայաստանի միջոցով դա անել։ Ինչպես է փորձում, նշեցինք, Ադրբեջանը պնդում է, որ գործընթացը պետք է սկսել այնտեղ, ինչը Հայաստանում կբերի ներքաղաքական պրոբլեմներ։ Կարևոր արձանագրում արեցինք, որ ըստ ձեզ Ադրբեջանը խաղաղության տրամադրված չէ, այլ պահանջներ է ներկայացնում, եւ ինչու է իր ախորժակը մեծանում, որովհետեւ մենք անընդհատ ըստեյության համաձայնում ենք դա իրականացնել։ Սա նշանակում է, հետ դուք շարունակության մասը ասեք, սա նշանակում է, որ հաջորդը Ադրբեջանը ասելու է, տեսնեմ, էլ ինչն է անընդունելի Հայաստանի համար։ Քյարքին, Տիգրանաշենը, որը Սյունիքին կապող հիմնական միջպետական ճանապարհն է, անկլավներ ասելու է, եւ փաստորեն ինչն է ավելի լավ, ավելի լավ է ոչ թե դիմակայել եւ փորձել հասնել փողզիջումային որևէ տարբերակի, այլ ինչա թե Հայաստանի ներքին դժգոհություն չլինի, տալ այդ ամենի չի պետքականությունը, ձեր տրամաբանությունը որոշակի վայրերումներ ունենում, տեսեք, օրինակ, եթե Հայաստանը համաձայնում է գործընթացը սկսել այդտեղ, դա չի նշանակում միակողմանի զիջել եւ չդիմակայել։ Ընդհակառակը Հայաստանը դրա դիմաց ստացել է տրամաբանություն, որը հետագայում կարողանալու է ակումուլացնել, որպես միջազգային ճնշում կարող է փոխվել թղթով, կարող է փոխվել, բայց կարող է չփոխվել։ Ադրբեջանը կարող է պահանջել նաեւ Երևանը։ Այսինքն Ադրբեջանը ամեն ինչ կարող է։ Եթե մենք մի բան պայմանավորվում ենք, բայց դուք վերջում ասում եք, մենք կարող ենք մեր պայմանավորվածությունը պահել, բայց կարող ենք նաև չպահել, գրեթե, բայց նման պայմանավորվածություն գոյություն չի կարող ունենալ, դա միակողմանի պարտադրանք է։ Շնորհակալություն, պարոն Նայք, ես առաջարկում եմ մի պահ դիմել եւ լսել նաեւ փորձագետների կարծիքը այս ամենի մասին։ Դիվանագիտական ճանապարհով մենք ձեռք ենք բերել ամենակարևոր թերևս առաջընթացը, որ ուրեմն Ադրբեջանը ըստ էության պաշտոնապես եւ կարծես թե անբեկանելի կերպով համաձայնել է Ալմաթայի հռչակագրին որպես դելիմիտացիայի գործընթացի իրավական հիմք։ Իրենց ամեն քայլը պլանավորված եւ ամեն քայլից բխում է մյուս քայլը։ Հիմա դա կանխելու համար պետք է բնականոն ձևով այս դելիմիտացիան ու դեմարկացիան արվի։ Ոչ թե որ մենք պիտի ինչ-որ բան միակողմանի հանձնենք կամ վերադարձնենք։ Իրենք էլ այդ նույն տավուշում իրենց գրաված հողերից դուրս գան եւ համաձայնվել հետագա քայլը նաեւ այդ անկլավների փոխանակմանը, այսինքն հիմիկվա ստատուս քվոյի պահպանմանը։ Ալմաթայի հռչակագրի համաձայն խորհրդային միության փլուզումից հետո նախկին միութենական հանրապետությունների վարչական սահմանները վերածվել են պետական սահմանի, դրանց նկատմամբ գործում է սահմանների անխախտելիության կամ ուտիպոսի դետից հայտնի միջազգային իրավական սկզբունքը, որը ենթադրում է, որ այդ սահմանները, որոնք գործել են խորհրդային միության ժամանակներում, այլևս պետք է լինեն անխախտելի եւ անբեկանելի որպես միջպետական սահմաններ։ Բացի այդ խորհրդային սահմաններից կա նաեւ ԵԱՀԿ-ի մարդկային անվտանգության նորմեր, որոնք ասում են, որ պետք է մարդկային անվտանգությունը ապահովել, ճանապարհների անխաթար երթևեկությունը, ջրային ռեսուրսների օգտվելը, մենք պետք է այդ եթե պետք է այնտեղ պետք է ինչ-որ մոդիֆիկացիաներ փոքրիկ անել։ Դա իհարկե Ադրբեջանի կողմից որոշակի
կամքի արտահայտություն են նշում։ Պահանջում, որպեսզի նրանք համաձայնվեն սկսել սահմանազատման գործընթացը պատշաճի միջազգային չափանիշներին համապատասխան։ Ադրբեջանը փորձում է շտապեցնել, հա, ավելի արագացնել գործընթացը։ Մենք պետք է ամեն ինչ անենք հնարավորինս անշտապ եւ ուրեմն հավասարակշռված կերպով։ Հիմա որքանով են միջազգային չափանիշները արտահայտված այստեղ։ Ես համաձայնեմ, հնչեցրեց ԵԱՀԿ-ի այդ մեթոդաբանությունը, որով սահմանազատում սահմանագծվում իրականացվում է, եւ օրինակ մենք ունենք մի քանի մետր հատված կենսական միջպետական ճանապարհ, Կիրանցի կամուրջի մասն է խոսքը, եւ մենք փաստորեն գործ ունենք մի պետության հետ սահմանազատման արդյունքում, որ չի համաձայնում անգամ այդտեղ որոշակի տեղաշարժում իրականացնել, որպեսզի մեր միջպետական ճանապարհը մնա եւ մնացած բոլոր հարցերն էլ փողզիջումով լինի։ Ոչ, նա ասում է, որ ցանկացած մետր կապ չունի ձեզ համար, որքան կենսական է, ինձ համար որքան ոչ կենսական, ինչ ունեմ, ինձ պետք է առանց նախապայմանի, անմիջապես եւ առանց դիմաց որևէ բան ստանալու վերադարձնել։ Պարոն Ղեմաձյան, տեսեք, այդ կամուրջը կարելի է մի քանի 100 մետր, 200 մետր ներքև կառուցել եւ դրա մասին փորձագետներն են խոսում, դա իհարկե կենսական է այս պայմանի դեր, քանի դեռ չկա այդ կամուրջը, ոսկեպարի հատվածը շրջանցող ճանապարհը վաղուց կառուցված է եւ Հայաստանը բազմակի անգամ Հայաստանը օգտագործել է բլինի ներքևով ճանապարհ, որովհետեւ այնտեղ կրակում էին, կարծում եմ դուք ինձ լավ գիտեք դրա մասին։ Ոսկե գնում է հիմնական միջպետական ճանապարհի մասին Կիրանցից դեպի ոսկեպարի։ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանին ինչ որ բան ստիպել կարողանում է մեկ ճանապարհով, կարողանում է ակումուլացնել միջազգային հանրության մոտեցում, համախմբել միջազգային հանրությունը որոշակի հիմքերի հիման վրա։ Ինչ է այսօր պետք միջազգային հանրությանը, որպեսզի կարողանա Հայաստանը օգտագործել այդ գործին քաղաքապետի նկատմամբ։ Միջազգային հանրությունը պետք է տեղում տեղայնացնել Ալմաթի համաձայնագիրը, որովհետև միջազգային հանրությունը Ուկրաինայի դեպքում որպես իր գործողությունների լեգիտիմության հիմք բերում է հենց Ալմաթի համաձայնագիրը։ Հայաստանը դա փորձում է իրականություն դարձնել եւ այստեղ Հայաստանը ունի օգնություն։ Ձեր նշած դեպքում դուք նշում եք, թե Հայաստանը կարող է փոխադարձության հիման վրա պահանջել իր հողերը։ Այո, Հայաստանը կարող է պահանջել, բայց Ադրբեջանը, ես կարծում եմ, պահանջում է։ Ես կարծում եմ Հայաստանի իշխանությունները, ներկայացուցիչները, ովքեր հանդիպում են հրապարակային, որևէ հայտարարություն չկա։ Դե գուցե հրապարակային հայտարարություններ չկան, բայց գուցե իրականում գործողություններ կան։ Լավ կլիներ, օրինակ, լրագրողներին ես խնդրեի հանդիպելիս Հայաստանի իշխանությունների կամ պատգամավորների ներկայացուցիչներին այդ հարցը բարձրացնել, պահանջում եք հանդիպումների ժամանակ, բանակցությունների ժամանակ, թե ոչ։ Բայց հարցը դրա մասին չէ։ Հարցը նրա մասին է, որ Ադրբեջանը ստիպված է եղել մեկ կետում ընդունել այն, ինչ նախկինում չէր ընդունում, Ալմաթի համաձայնագիրը։ Ստիպված է եղել, եւ դա դրա դիմաց Հայաստանը ստիպված է եղել սկսել գործընթացը այդ կետից։ Հասկանում եք, 23 թվականի դեկտեմբերի 19-ին Ադրբեջանը հայտարարում է Իլհամ Ալիևը լրագրողների հետ հանդիպման ժամանակ, որ 4 գյուղերը Արցախի հայաթափումից հետո պետք է անհապաղ վերադարձվեն Ադրբեջանին, ստանում է այդ պահանջի իրականացումը։ Եվ հայ հասարակության մեջ կան փորձագետներ, ովքեր ասում են, թե Ադրբեջանը ստիպված էր, չգիտեմ, ինչ անել, այն պարանը մեջ բերում, դուք կիսատ եք մեջ բերում Ալիևի խոսքը։ Ալմաթին Հայաստանը ստացավ։ Ալիևը խոսում էր այն մասին, որ 4 գյուղերը պետք է անհապաղ վերադարձվեն առանց որևէ սկզբունքի կամ տրամաբանության։ Այդ էպիսի բանը դե դուք ձեզից եք ավելացնում։ Մասելը վերադարձրեք։ Ալիևը խոսում էր այն մասին, որ սահմանը պետք է գծվի մեր եւ Հայաստանի միջև փոխադարձ իմպրովիզացիոն գործտասերի միջոցով։ Այդ էլ էլ հապարակային հայտարարություն իհարկե կա հայտարարություն։ Ալիևը Խաչակյանի ավելի շատ իր հետ եկեք լրատվական դաշտի կտեսնեք, որ կա նման հայտարարություն։ Եվ որում հենց այդ հանդիպման ժամանակ Ալիևը ասել է մեր պայմանների վրա պետք է իրականացվի սահմանազատումը, եւ փաստորեն ինչ է ստացվում, շատ լավ, Ալմաթին ֆիքսվեց, դա մեծ դիվանագիտական հաղթանակ է։ Փաստորեն հաջորդ քայլով, եթե Ադրբեջանը գա ասի, հիմա էլ եկեք սահմանազատենք հաջորդ այն հատվածը, հա անկլավները խոսեցինք, հաջորդ այն հատվածը, որտեղ կրկին դուք պետք է նահանջեք, եւ մենք էլի կգրենք, որ Ալմաթին, այ գիտեք, Ալմաթիով ենք առաջնորդվում։ Այսինքն նորմալ կլինի, որ առաջիկա տարիների ընթացքում դելիմիտացիան իրականացվի բացառապես այն հատվածներում, որտեղ մենք պետք է զիջենք, կարեւորը գրվածա, որ դա Ալմաթիով է իրականացվում։ Դուք նորից ինձ վերա
հարցադրում եք մտքեր, որոնք ես չեմ ասել։ Հարցադրում եմ անում, նորմալ կլինի դա։ Ես ասում եմ, որ ես չեմ ասել, որ դա դիվանագիտական հաղթանակ է։ Դա դիվանագիտական հնարավոր ձեռքբերում է ընդհանրապես Հայաստանի հարավային, որը հնարավորություն կտա մյուս հատվածներում, որտեղ որ ադրբեջանցիները պիտի հետ գնան, լեգիտիմ պահանջ ներկայացնել, որը կպաշտպանի միջազգային հանրությունը։ Քանի կոպեկի արժեք ունի այդ լեգիտիմ պահանջը։ Հիմա շատ հաճախ նաև արդյոք Հայաստանի Հանրապետությունը ուներ այդ հնարավորությունը առանց այս ակումուլյացիայի, առանց այս արմատի հետ կապված գործընթացների գնալ համաձայնել իմպրովիզացիոն այդ փոխադարձության ինչ որ հիմքով ինչ որ գործընթացներ, արդյոք Ադրբեջանը համաձայնել դրա։ Գրանադայում ֆիքսվեց։ Հայաստանը հայտարարեց Ադրբեջանի տարածքը կոնկրետ թվերով։ Այդպես էլ պատասխան Հայաստանի մակերեսի Ադրբեջանի կողմից չլսեց։ Հիմա ինչքան կարելի է ամեն հաջորդ զիջումը վերագրել Ալմաթիի արձանագրման, որը իրականացվում է մենակ այն մասով, որը մեզ չի ձեռնտու, եւ կներեք, ի վերջո խոսքը հայաստանն է, այլ մասին չէ, որ այդ զիջման դիմաց պետք է ինչ-որ բան Հայաստանը ստանար։ Հայաստանը չի կարողանում ստանալ դրա դիմաց ոչ մի բան։ Հայաստանը կարողացել է ստանալ դրա դիմաց Ալմաթի արձանագրումը։ Դուք նշում եք, որ պետք է փոխադարձություն, ես էլ եմ համաձայնում։ Այսինքն մի օր ես ձեր ասացի, բայց արդյոք Հայաստանը ինչ է կարող անել։ Հայաստանը կարողանում է անել այն, որ Հայաստանը իր 29743, ես վերջացնեմ, հա, պարոն Խաչկյան, 29743 քառակուսի կիլոմետր սահմաններին ստեղծում է այնպիսի հնարավորություններ, այնպիսի ամրաշինական աշխատանքներ, այնպիսի զենքեր է դնում, որոնք որ ինչպես նախկինում մոնումենտի բարի միջին արքայական պալատներ էին կառուցում, դրա փոխարեն դրանք չի անում Հայաստանին եւ իրականացնում է սահմանների ներողություն, սահմանների ամրացում, դա է կարողանում 29,000 կիլոմետր, չէ՞, բոլորս գիտենք, որ եւ 90-ականներին է եղել Ադրբեջանի կողմից օկուպացված տարածք եւ 2020-20-ականներին։ Հիմա եթե Ալմաթին գրված է եւ իրականացվում է միակողմանի կերպով, դուք ձեր 29,800-ը, մեր 29,800-ը ո՞նց եք ստանալու, եթե ինքը առաջ եկած է, հետ չի գնում։ Իսկ մենք մեր եղած տեղերից հետ են գնում։ Նորից 29,800-ը նորից ցուցում է կանխատեսումներ անել, որոնք կարող են իրականացվել։ Հիմա այս հարցում էստեղ կանգնել։ Հարցը կը դելիմիտացնի այն սահմանը, որտեղ ինքը պետք է նահանջի։ Քանի որ այլ սահման չկա, եւ դելիմիտացումը եթե շահունակվի, այլ սահման չկա, որտեղ Հայաստանը պետք է զորքերը հետ քաշի, չկա այլևս այդպես։ Դրա կգա ասելն է, որ ես պարոնակ այս հարցում այստեղ էլ կանգառնեի, բայց անդրադառնանք հաջորդ հարցին։ Կառավարությունը նաեւ նշեց, որ այս ամենը նաեւ միտված է քայն ամբողջականության եւ ինքնիշխանության ֆիքսմանը, որքանով է այս սահմանազատման գործընթացը դա կարողանում լուծել։ Պարոն Ղևոնդյան, դուք ինձ սկսեք։ Նախ ինչ որ մի հատվածում Հայաստանը կարողացել է ֆիքսել իր սահմանը։ Սա չեմ ասի դիվանագիտական, բայց Հայաստանի Հանրապետության համար որոշակի ձեռքբերում է, որովհետև 33 տարիների ընթացքում Ադրբեջանը երբեք Հայաստանի սահմանը չի ընդունել։ Այսօր այդ հատվածում Հայաստանի սահմանը ընդունել է։ Այստեղ Հայաստանը հետ է քաշել իր ուժերը, այո, որովհետև այլ տրամաբանության համար Հայաստանը համապատասխան չափով ուժային ռեսուրսներ եւ այլ ռեսուրսներ չունի։ Շնորհակալություն։ Արցախի հայաթափման ժամանակ մեր իշխանությունները ինչ արգումենտ էին բերում, որ Ալմաթիով վաղուց արդեն նախկին իշխանությունները ճանաչել էին Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Բայց ո՞նց եղավ, որ նախկին իշխանությունները այդ մասով ճանաչել էին, բայց Ադրբեջանը, որը էլի Ալմաթի տակ ստորագրել է, էլի նույնպիսի կողմը իր համար նոր դարձավ, որ ինքը ճանաչեց։ Ոնց եղավ, որ այդ դա ձեռք բերում է այն օր այս վերջին ժամանակահատվածում, բայց չենք ասում, որ կներեք դուք դեռ 90-ականներից Ալմաթիի տակ ստորագրելով ամեն ինչ հստակ է, եւ հիմա եթե ուզում ենք նորմալ դելիմիտացված սահման ունենանք, եկեք դելիմիտացնենք։ Եվ ի վերջո ասում եք տարածքային ամբողջականություն կարևոր է դա մեզ համար, բայց տարածքային ամբողջականությունը եթե իրենք իրենց ներխուժած տեղերից դուրս չեն գալի, մենակ մենք ենք հետ քաշում, այդ 29,800-ը վերջում ո՞նց է կանգնել ու ժողովրդին։ Պարոն Խաչկյան, ով ասաց, որ իրենք իրենց ներխուժած տեղերից դուրս չեն գալի։ Այո, Ալիևը հայտարարել է, որ Ալմաթին չի ընդունում եւ սահմանը պետք է գծվի այլ տրամաբանությամբ, բայց հետո փոխել է միտքը եւ Ալմաթին ընդունել է մեկ կետում։ Դա ճիշտ է, թե փաստը, այսինքն մի բան, որ ի սկզբանե պարզեր, որը նա ստորագրել էր, մենք մեր հասարակության ներսում ձևակերպում ենք որպես ձերբերում։ Ձերբերում կարող է լինել միայն այն պարագայում, եթե Բերքաբերի նույն տեղանքի դիրքերը, որտեղ Ադրբեջանը առաջ է եւ գտնվում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, հետ նանջի։ Եվ եթե մենք լինեինք միջազգային հանրության հետ խոսողը, ոչ թե նրանց կհորդորեին ողջունել գործընթացը, այլ ասել, որ գիտեք, դուք նույն տեղանքը սահմանազատել եք, բայց Ադրբեջան, դուք էլ պետք է այս տեղանքից դուրս գաք, քանի որ
հայաստանյան իշխանությունները մեր հանրույթի մի որոշ հատված ողջունում է մի չեղած բան, միջազգային հանրությունն էլ առավել եւս ասում է Ադրբեջանը ինչ հայլ է ապրի։ Բայց միջազգային հանրությունը խոսում է այդ մասին եւ բազմաթիվ անգամներ 21 թվականից հետո միջազգային հանրության տարբեր ներկայացուցիչներ, տարբեր պետություններ անընդհատ խոսում են այդ մասին, որ պետք է վերադարձնեն։ Եվ դուք նորից նշում եք մի կետ, որի հետ ես համաձայն չեմ, դուք նշում եք, թե Ադրբեջանը դուրս չի գալիս։ Մենք գործընթացը սկսել ենք մեկ կետում, Հայաստանը եւ Ադրբեջանը գործընթացը սկսել են մեկ կետում, բայց այդ գործընթացը պետք է լինի շարունակական։ Իհարկե երաշխիք չկա, երաշխիք չկա, ոնց է չլինի մի տարի հետո կամ Շանթի տաղավարում կամ այլ տաղավարում էլի հանդիպելու ենք եւ այդ պահ արձանագրենք, չէ՞։ Հիմի ստացվում դուք ասում եք, այ այդ ժամանակ որը Ադրբեջանը դուրս եկած լինի մեր տարածքից։ Ես էլ ասում եմ, ստացվում է, որ մենք այսօր մեր ունեցած խաղակարտերը տվել ենք անդարձ, եւ այն հույսով, որ հնարավորը ընթացքում մի բան դրա դիմաց ստանա։ Չեմ, որ դա մեր ունեցած խաղակարտն է։ Ես համաձայն չեմ, որովհետև Արցախը մեր ունեցած խաղակարտն է, որը մենք ռազմական ուժով բայց չկարողացանք խոսում։ Արցախի մասին պատմել չեմ։ Ալմաթայի հրճակագրի հարցը շարունակելով, Ալմաթայի հրճակագրի հարցը որպես հիմք ընդունելը վիճարկվեց վերջին ժամանակահատվածում, դիվանագետները այդպիսի հայտարարություն տարածեցին։ Մենք լսենք դիվանագետների հայտարարությունը եւ շարունակենք։ Հրճակագիրը չունի որևէ սահմանային նկարագիր։ Հրճակագրին կցված չեն որևէ քարտեզներ։ Այնտեղ ընդամենը կամ մեկ շեշտադրում միմյանց նկատմամբ տարածքային պահանջներ չունենալու հարցը։ Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդային հանրապետությունների միջև սահմանների որոշման վերաբերյալ տեղի է ունեցել ընդամենը երկու գործընթաց, երկու օրինական գործընթաց։ Առաջինը 1928-1929 թվականների երկու հանրապետությունների գերագույն խորհրդների որոշումներով վավերացված քարտեզն է։ Երկրորդը 1984-1987 թվականներին հայ-ադրբեջանական համատեղ հանձնաժողովի կողմից երկուստեք ստորագրված որոշումները, մյուս բոլոր փաստաթղթերը չունեն իրավական հիմք, իսկ ներքին օպերացիոն օգտագործման համար ստեղծված ԽՍՀՄ գլխավոր շտաբի քարտեզները առավել ևս։ Պարոնայք, ձեր արձագանքը, պարոն Խաշակյան։ Վերջին ժամանակահատվածում շատ է խոսում, որ 80-ականների վերջին փոխադարձ ճանաչում է տեղի ունեցել, հստակեցում, որը չի վավերացվել։ Հիմա մենք կարող ենք այս իրավական, միջազգային իրավական հարցերում խորամուխ լինել, փորձել հասկանալ դրանք իրավական ուժ ունեն թե չէ, բայց այդուհանդերձ փաստը մնում է փաստ, որ վերջին գործընթացները, որոնք քիչ թե շատ ունեն միջազգային ընկալում, դրանք պատտվում են Ալմաթիի շուրջ, եւ Ալմաթիի հրճակագրից դուրս գալը գոնե այս պահին մեզ համար խնդրահարույց կլինի եւ միջազգային հանրությունը չի ընկալի։ Իսկ 76 թվի քարտեզները, ես որքան հասկանում եմ, եղած արկա նյութերից այն է, որ չկար դրանից հետո այլ ավելի դետալացված քարտեզ, քան 76-ինը, եւ ըստ էության 76-ը կապվում է 91-ի այդ փլուզման հետ, զուտ այն պատճառով, որ դա վերջին գծվածն է։ Այո, ես այստեղ համաձայն եմ պարոն Խաշակյանի հետ, մենք ստիպված ենք, Հայաստանը կոնկրետ ստիպված է Ալմաթի հրճակագրի դրամաբանության մեջ աշխատել, ես նշեցի ինչի համար, որովհետեւ միջազգային հանրությունը դա հասկանում է եւ այդ ուղղությամբ մենք կարողանում ենք որոշակի մոբիլիզացիա ապահովել, եւ իրավական հիմք հասկացության հետ ես համաձայն չեմ, դիվանագետի կողմից հնչեցված իրավական հիմքը այն է, ինչը ընդունվում է կողմերի կողմից։ Այո, եղել է ինչ-որ իրավական հիմք, օրինակ խորհրդային միության ժամանակ, բայց այդ պետությունը գոյություն չունի, եւ ով ասաց, որ խորհրդային միության ժամանակ իրավական նշանակություն ունեցող փաստաթուղթը պետք է իրավական նշանակություն ունենա նաեւ հիմա։ Հիմա մենք լսեցինք եւ տարաձայնությունները, եւ համաձայնությունները, որոնք են լուծումները։ Ի վերջո արտահայտվել է նաեւ այն միտքը, եթե չգնայինք այս սահմանազատմանը, ապա կարող էր սպառնալ պատերազմ։ Որն է ձեր կարծիքով լուծումը։ Տաուշի մասում պետք է երազող լինենք, որ ասենք, թե ինչ-որ բան հնարավոր է փոխել։ Այդ գործընթացը ավարտվելու է, այնտեղ ոչինչ հնարավոր չի լինելու փոխել։ Հաջորդը իմ կարծիքով, ինչին պարոն Ղևոնդյանը չի համաձայնում, հաջորդը իմ կարծիքով լինելու է Ադրբեջանի կողմից անկլավների շուրջ պահանջ, այսինքն ոչ թե Ադրբեջանը գնալու է ասի, եկեք հիմա էլ սահմանազատենք այնտեղ, որտեղ մենք պետք է դուրս գանք նահանջենք, այլ ցանկանալու է անկլավները։ Եվ եթե մենք ցանկանում ենք այս պրոցեսը կասեցնել, ապա կամ իշխանությունը պետք է իր
բանակցային ճանապարհը վերանայի կամ այն շարժումը, որը ձևավորվել է համաձայնելով կամ չհամաձայնելով շատ տեսակետների հետ, ի վերջո հաստին նրան, որ միակողմանի զիջումների շղթան ինչ-որ տեղ կանգնի եւ մեր ամբողջ քաղաքական դաշտը վերանայումներ անի եւ նոր պլան իրականացվի, գծվի, որով մենք ստիպված չենք լինի այս նույն խոսակցությունը ունենալ Տիգրան Աշենի մասով։ Նախ վերջից կամ նախ այդ այսպես կոչված շարժումը, որը իրականում քաղաքական ակցիա է, հնարավորություն չունի իր ռեսուրսների առումով լուրջ ազդեցություն ունենալ քաղաքական որոշումների վրա, եւ այս երկրորդ տարբերակը ես բացառում եմ, այստեղ խնդիրը այլ է, ոչ թե ես համաձայն չեմ, որ Ադրբեջանը անկլավները պահանջելու է, ես կարծում եմ, որ անկլավների հարցում կա որոշակի իրավական խնդիր նաեւ Ադրբեջանի կողմից, որովհետեւ իրավականորեն հիմնավորումներ է պահանջել Հայաստանը Ադրբեջանից այդ անկլավների իրեն պատկանելու վերաբերյալ, եւ ըստ որոշ մասնագետների այդպիսի հիմնավորումներ Ադրբեջանը չունի, բայց եթե նույնիսկ ունենա, Ադրբեջանն էլ ունի զուգահեռ խնդիր, հայելային խնդիր Արծվաշենի հետ կապված, եւ այստեղ ինչ որ համաձայնություն պետք է ձեռք բերի, եւ ոչ թե միակողմանի խնդիր, բայց տեսեք, այս մեկ խնդիրը անկլավների հետ կապված չի նշանակում, որ կանգնելու է օրինական գործընթացը, որը սկսվել է Տավուշում։ Ես կարծում եմ, որ այդ գործընթացները կարող են ընթանալ զուգահեռ, կարող է մեկը մյուսից առաջ կամ հետո լինել, այնուամենայնիվ այս գործընթացները երկուսն էլ ընթանալու են։ Ախր հարցն է արվում, որ ձեր կարծիքը ես շատ հարգում եմ, բայց Ալիևի պահանջները այլ տրամաբանության մեջ են։ Իրենք ասում են, այս մասը արեցինք, ինչ փաստարկով, որը մեր իշխանությունը ընդունեց, որ այնտեղ բնակավայրեր են եղել այդ 4 գյուղերը, այդ տրամաբանության մեջ, այդ նույն տրամաբանությամբ էլ ուզելու է Տիգրանաշենը նույն տրամաբանությամբ երկուսը շատ բան լուծումների մեջ մնա, պարոնայք, որոնք էին դրավաճակային Ալիևը գալու են եւ ուզելու եւ ակլաններ ուզելու եւ Երևանն է ուզելու, եթե մենք համաձայն ենք ինքը ստանում, միջանցք է ուզելու, եթե չենք ընդդիմանում, մենք ընդդիմանում ենք, ինչո՞ւ մենք ընդդիմանում ենք, օրինակ այս ամբողջ իմպրովիզացիոն կերպով համանգծելուն Հայաստանը ընդդիմացել է, հասել է նրան, որ դա տեղի չունի։ Շնորհակալություն, պարոնայք, ես միայն կխնդրեմ, որ դուք ասեք ձեր խոսքից ինչ կուզեիք, որ լսեին եւ Շեին հերոստադիտողները։ Ես կարծում եմ, որ այս միակողմանի զիջումների շղթան պետք է կասեցվի ներքաղաքական պրոցեսներով, արտաքին քաղաքական պրոցեսներով, եւ երբ հարցը հասնի նրան, որ Կրկին Ալիևը միակողմանիորեն պահանջի վերադարձնել անկլավային հատվածները, մենք կզգանք, թե մեր պետությունը որքան խոցելի կարգավիճակում է հայտնվել, արդեն իսկ զգում ենք, ավելին կզգանք, որովհետեւ խոսքը գնում է երկու միջպետական առանցքային ճանապարհների խզման մասին։ Այս շղթան պետք է կասեցվի։ Նախ շատ կարևոր կլինի, որպեսզի մեր հերոստատիտողները նկատի ունենան, երբեք չմոռանան, որ գործընթացները չի կարելի քաղաքական գործընթացները չի կարելի դիտարկել ֆիքսված մեկ պահի մեջ, եւ գործընթացը ինքը բազմաթիվ չափումներ ունի եւ ժամանակային մեծ տարածություններ ունի, այն որ Հայաստանը այս պահին որոշակի չափով այո ձորքերը հետ է քաշել այդ հատվածում, չի նշանակում, որ այլ հատվածներում այլ բան չի կարողանա անել, կամ եթե անկլավը պահանջեն, չի կարողանա մերժել, ոչ, Հայաստանը գործիքներ է ձևավորում, ռեսուրսներ է կուտակում, որոնք կարողանա հետագայում օգտագործել։ Շատ շնորհակալություն այսօրվա բանավեճին մասնակցելու համար, եթերում հեռանկար բանավեճներ, եւ մենք քննարկում էինք այն հարցը, թե սահմանազատումը Տավուշի հատվածում անվտանգություն թե նոր սպառնալիք կստեղծի։ Մեր տաղավարում էին Լուսավոր Հայաստան Կուսակցության փոխնախագահ Դավիթ Խաշակյանը եւ անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ Ռոբերտ Խևոնդյանը։ Հեռանկար բանավեճը եթերում կլինի հաջորդ ուրբաթ։